Ոչ, պարոն Օսիպյան, դուք ձեր ցուցմունքում հետևյալը հայտնեցիք, հետևյալ հարցն է հետաքրքրում. Ստեփանոսյանի մասով ասացիք, որ գիտեք, որ սպանվել է տանիքից Սմբատ Բարսեղյանի կողմից. Այս տեղեկատվությունը ձեզ որտեղից? Ուղիղ ասեմ հարցը, ականատես եք եղել, թե հետո եք լսել? Ոչ, ականատես չեմ եղել, լրատվամիջոցներից, նաև իրավապաներից, ովքեր խոսում են եւ այնուհետեւ գործի հանգամանքներից։ Պարոն Օսիպյան, 2018 թվականի նոյեմբերի 1-ին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից ընդունվել է օրենք Էրեբունի Երևանի հիմնադրման 2801 եւ Հայաստանի առաջին Հանրապետության հանրապետության հրճակման 100-ամյակի կապակցությամբ քրեական գործերով համաներում հայտարարելու մասին, ըստ որի սահմանված է առանձին դրույթ 2016 թվականի հունիսի 17-31-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության բարեկապահակետային ծառայության գնդի տարածքում տեղի ունեցած իրադարձություններին ենթադրաբար մասնակցած անձանց վերաբերյալ, սակայն համաներմամբ նախատեսված է վերապահում առայն, որ եթե պատանդարված, ինչպես նաև ֆիզիկական վնաս կրած անձին առարկում են այս համաներման օրենքի կիրառելու դեմ, ապա գործիքնությունը պետք է շարունակվի ընդհանուր կարգով։ Տեղեկացնեմ, որ նախորդ դատական նիստերից մեկի ժամանակ բոլոր ամբաստանյաները, այդ թվում նաև մահացած Արայիկ Խանդոյանի այրին, որպես նրա իրավունքները այստեղ ներկայացնող անձ, տվել են իրենց համաձայնությունը համաներման ակտը կիրառելու վերաբերյալ, չեն առարկել դրա դեմ, բայց դատարանը բնականաբար պետք է նաև տուժողներից իրենց կարծիքը լսի։ Խնդրեմ ձեր կարծիքը այս մասին։ Շատ լավ, շնորհակալություն արգել դատարան։ Ես կործել եմ ընկերներ, եթե չլինեին կործրած իմ գործընկերներ եւ ընկերների, միգուցե իմ դիրքորոշումը այլ լիներ, բայց ես կործել եմ ընկերներ, կարծում եմ յուրաքանչյուրը պետք է իր օրենքով նախատեսված իր պատիժը։ Այսինքն կարող է դատարանն արձանագրել, որ առարկում եք այս գործով կոնկրետ 10 անձնատակամբաստանյաների նկատմամբ համաներում կիրառելու դեմ։ Դատականությունը պետք է շարունակվի եւ յուրաքանչյուրը իր պատիժը։ Առարկում եք, այո։ Շատ լավ, շնորհակալություն պարոն Օսիպյան, ձեր հարցակնությունը հայտարարում եմ ավարտված, կարող եք գրել ձեզ բաղել ձեր գործը։ Հաջողություն ձեզ։ Շնորհակալություն։